Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։Ձեռն էին առնում, ծուր թաթություն ունես, ծուր ոտքերով ես, ասում էր մեր դոմիկը նեղված կա, մեզ պուճուր ես, դու մեծ ես, մենք ամուսիներ ենք, վիրավորում էին, խփում էին, ծեծում էին, ահա որ է, նշան դրեք արեցին, իրան գնացին։ Դրանց հետո սկսվեց ձեզ ջարդ ինձ։ Ինքը աղավո ներղայինա, պահետ կրկար կրվերանում, կիսուրի սետ։ Մեր համար ավլես, թապես, աշխատես, ստրուկ ես։ Ինենց կյանքով եմ, որ ապրե, որ հիմա գտնվում եմ միակ անձնավորություն ես։ Միակ ու միայնակ, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։